Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում քննվող քրեական գործի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական գործով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։